ձեզ Իրանում TV տաղավարում նկարենք կամերան երաշտական թատրոնի գլխավոր ռեժիսոր Սամսոն Ստեփանյանին։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, մեր հրավերը չմերժելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Ստեփանյան, վերջին շրջանում ահմուղ բարձրացավ կամերային թատրոնը միավորելու Պարոնյան թատրոնի հետ։ Ինչպես եք վերաբերվում մշակույթի նախարարության այդ որոշմանը, որպես վերցնենք այնպես, որ դուք կամերային թատրոնի գլխավոր ռեժիսոր չեք, կողքից դիտող ինչ-որ արվեստագետ եք, և դուք ինչպես կընկալեիք դա, սուբյեկտիվ չընկալեք, օբյեկտիվ վերաբերմունքով, ինչպես կարող ենք։ Ես միշտ փորձում եմ օբյեկտիվ նայել այս հարցին, և տպավորություն չեմ ուզում ստեղծվի, որ կամերային թատրոնի աշխատակազմը փոքրիկ երեխայի նման երկու ոտքը դրելով մի կոշիկի մեջ, եմ ասում, չեմ ուզում, կամակորություն անում, ոչ, հարցը կամակորության մեջ չի, ես որպես կողքից դիտող. Այսօր մենք հարցը չենք քննարկում, որ երկու թատրոնները միավորում են իրար, երկուսի անվանման մեջ կա երաժշտական բառը, և կարճելով այդ բառից նպատակահարմար են գտել երկուսը միավորել իրար, քանի որ երաժշտական են։ Հարցը ավելի խորքային է, հասկանում եք, շատ ավելի խորքային։ Հարցը վերաբերում է ոչ թե թատրոններին, ընդհանրապես մեր պետության վերաբերմունքի մշակույթի նկատմամբ։ Եթե մենք այսօր մի գրչի հարվածով կարող ենք երկու թատրոն միավորել և մեկը ոչնչացնել, որպես միավոր, դա հենց կամերային պետական երաժշտական թատրոնն է, ապա այս մակերեսային մոտեցումը, հավատացնում եմ ձեզ, մեզ արդեն տարելա շատ հեռու, ոչ կտանի, այլ արդեն տարելա շատ հեռու, որ մենք արժեզրկել ենք ընդհանրապես մշակույթ ասած հասկացողությունը, ընդհանրապես արվեստ ասած հասկացողությունը։ Սա շատ վտանգավոր քայլ է այսօրվա համար և վաղվա համար, շատ վտանգավոր։ Ես չեմ ասում նրա համար, որ ես այդ թատրոնի գլխավոր ռեժիսորն եմ, ոչ, մենք դիտարկում ենք որպես այս կողմնակի անձը մարդ, որը առնչություն ունի, ասենք, մշակույթի հետ, թատրոնի հետ։ Սա շատ վտանգավոր քայլ է, որովհետև մենք հասարակությանը զրկում ենք կրթվելու, ինքնակատարելագործվելու հնարավորությունից։ Ինչ է ի վերջո արվեստը կամ մշակույթը հասարակության համար ինքնակատարելագործվելու միջոց։ Եթե վերցնենք որպես պետական մտածողություն, պետությունը պետք է մշակույթը օգտագործի որպես իր համար և արտաքին ռազմավարական անկյունաքար, և որպես ներքին հասարակության զարգացման միջոց։ Մեր պետությունը ընդհանրապես չի մտածում դրա մասին, որովհետև պետական այրերը, որոնք դրված են որոշումներ կայացնելու, այնքան հեռու են դրանից, նշանակություն չեն հասկանում այս ամենիչ։ Այս մեր փոխնախարարը մշակույթի ավարտել է կինոյի թատրոնի ինստիտուտը, որ այդ որոշման մեջ կա։ Այո, ավարտել է։ Մոտ է մշակույթին, եկեք։ Շատ մոտ է, այո, ինքը մշակույթի մոտ։ Հասկանայինք, եթե ֆինանսական գծով ավարտած լիներ կամ այլ մասնագետ։ Բայց այստեղ կա մեկ այլ խնդիր, դուք հասկանում եք, կա նաև մոտեցման հեշտացման խնդիրը։ Մարդիկ հիմա կարծես թե տրամադրություն և ցանկություն չունեն մի քիչ իրենց ծանրաբեռնելու և գտնելու այլ միջոցներ։ Դա մեկ, երկրորդը, մենք գտնում ենք պատերազմի մեջ հիմա, այսօր, այս վարկյանին, կրակոցներ են, նորից պատերազմի վտանգ կա։ Երեկել էր այդպես, մի տարի առաջ էր այդպես, պատերազմում էր այդպես, բարեկամներ, հիմա դրա ժամանակն է։ Այո, միթե մեր գլխավոր գերխնդիրը թատրոն փակելն է, դա է հետաքրքիր։ Այո, հիմա դուք եք, դա փրկելու է մեր երկիրը։ Մի հատ պաուզա տվեք, մի հատ գիտակցեք ինչ եք անում, մի հատ գիտակցեք երկիրը ինչ վիճակի մեջ է։ Այսը անհարմար է, որ մենք այս ես վարկյանի խոսում ենք այդ թեմայից, հասկանում եք, ես անհարմար եմ զգում։ Մենք սոհեր ունենք սահմանում, մենք խոսում ենք թատրոնի։ Այո, ես անհարմար եմ զգում, որ թատրոնի հարց պիտի լուծենք հիմա, երբ որ իմ ուշք ու միտքը հիմա գտնվում է սահմանում, հիմա կրակոցներ են։ Ես վերադարձել եմ պատերազմից։ Մասնակցել եք պատերազմ։ Այո, ես ամսի 29-ին սեպտեմբերի արդեն Արցախի լեռներում էի, որպես լեռնահրացակային գումարտակի մարտիկ։ Ընդհանրապես ոչ մեկին այդ մասին չեմ ասել, տեղեկացրել եմ միայն մեր նախկին տնօրեն Ռիփսիմե Առաքելյանին, որ կարգավորի գործերը։ Եվ այս թատրոնը, ի շնորհիվ Ռիփսիմե Առաքելյանի և մեր շատ լավ դերասանուհի Անահիտ Կիրակոսյանի, առաջին օրվանից պատերազմի մինչև այդ ամբողջ տարվա ավարտը զբաղվել է օգնությամբ փախստականներին, 11 000-ից ավելի մարդ օգնություն է ստացել հագուստի, ուտելիքի,
Այդ հոգեվիճակում մարդիկ բարեգործական ներկայացում են խաղացել դերասանները, շարունակել են այդ հոգեվիճակով, պատկերացրեք, ամանորի ներկայացումներ խաղալ, էլի բարեգործական ներկայացումներ խաղալ։ Ես ա չեմ ասում, որ մեր թատրոնը գործել է, ի տարբերություն շատ-շատ թատրոնների, պատերազմական վիճակում գործել է մեր թատրոնը, ամբողջ ազնակազմը զբաղված եղել օգնություններ բաշանելով։ Սա դնեք մի կողմ, հարցը դա չի։ Չէ, այդպես եմ պատասխանում։ Թող Աստված ամեն մեկին իրան արժեքով տա, ամեն մեկ իր արածի համար է վերջը պատասխան տալու հաստատ։ Բայց նույնիսկ եթե այս ամենը առատ չլինեինք, եթե թատրոնը չունենար Ռիփսիմի Առաքելյանի շնորհիվ այդ բարձր ցուցանիշները, և խաղացանկային, և քանակական, և հանդիսատեսի, և ֆինանսական, որովհետև որևէ տեղ կպնելու չկա։ Ես նույնիսկ եթե դա էլ չլիներ, էլի չէի կարողանա հասկանալ բարեկամներս, եթե ձեզ որևէ բան չի բավարարում թատրոնի մեջ, օգնեք այդ թատրոնին, ուղորթեք, ասեք դու սխալ ես անում, ժամանակ տանք քեզ ուղղելու, և եթե չես ուղում, եթե չես համապատասխանում, նոր կփոխենք։ Բայց այստեղ հարց ուրիշ մանը, դուք ասում եք Արախազմալյան, ես չեմ կարողանում հասկանալ, ինչպես կարելի է նման հարցը լուծել առանց մասնագետների որոշման։ Միգուցե չակերտավոր մասնագետներ են ներկա եղել։ Ես համոզված եմ, որ չակերտավոր մասնագետներ են ներկա եղել, նախարարը մեզ ասաց հանդիպման ժամանակ, որ տեղի ունեցել քննարկում։ Ովքեր են եղել այդ քննարկման մասնակիցների։ Բայց դա ինչ է ընթացնում։ Դա հարց է։ Ինչ են թաքցնում մշակույթի նախարարությունը, ովքեր են քննարկել փակելու կամարային թատրոնը։ Երբ է եղել այդ քննարկումը, ինչու թատերական գործիչները միավորել չի մասնակցել։ Բայց Ղազանչյանն արտահայտվեց այդ առումով։ Ղազանչյանը արտահայտվել է, այո, որովհետև Իրենը վերաբերում է հարցը նաև։ Ասեմ, խոսել է ինքը։ Բայց նախքան խոսելը ինչու՞ չեք հրավիրել այդ մարդու քննարկման ժամանակ, եթե եղել է նման քննարկում։ Ինչու՞ թատերական գործիչները այդ քննարկմանը, որտեղ որոշվում է երկու թատրոնների ճակատագիրը, չի լուսաբանվում և չեն հրավիրում մեզ, Ղազանչյանին, ուրիշ մասնագետների, կառավարության անդամ, որտեղ հարցը, կարևոր հարցը, այսպես ձեռի հետ չի կարելի լուծել։ Ինձ թվում է, գիտեք ինչու չեն հրավիրել, որովհետև իսկական մասնագետը հաստատ չէր միավորի այդ թատրոնը։ Բնական է, և բացի այդ, այստեղ անձնական շահագրգռվածություն էլ կա։ Կան մարդիկ, որոնք շատ վիրավորված են մեր թատրոնից, հիմա կարծիքներ են արտահայտում։ Կան մարդիկ, որոնք չեն ինքնահաստատվել այդ թատրոնում, հասկանում եք։ Կան մարդիկ, որոնք արժանապատվությունը նեղացած է, որոնց մի ժամանակ բարոյական ապտակ են տվել, ստացել են, հիմա նոր սկսել են վնգստալ։ Այսինքն, այս ռուսների ասած ներեցեք հազար ներողություն ես բառից համար, աբիժնիկները հիմա որոշիչ դերեր ունեն և կարողանում են ինչ-որ բաներ իրենց կարծիքով առաջ տանել։ Բայց բարեկամներս, դուք երկիրը անձնական ամբիցիաներով եք առաջ տանում։ Դե աբիժնիկները չէ քանդեցին երկիրը, ինչ են զարմանում։ Այո, հենց այդ, ես չեմ զարմանում, դա ասում մարդկային գործոնն է, որը ինչ չի զարմացնում։ Մարդ ընդունակը շատ-շատ սրիկայությունների, ընդ որում ի վնասիրեն, եթե չի գիտակցում ինքը, դուք ժամանակ գիտակցում։ Բայց իրանց վնասից նաև վնաս է գալիս սերնդին, նաև վնաս է գալիս մեր մշակույթին։ Հասկանում եք, ամբողջ բանը այն է, որ մտածող մարդը երբեք նման քայլ չի անի։ Մարդ, որը մտահոգված է իր երկրի ապագայով, իր հասարակության բարօրությամբ կամ իր հասարակության զարգացմամբ, երբեք նման քայլեր չի անի։ Բայց ինչու են լռում մշակույթի գործիչները։ Շատ քիչ են լռում մշակույթի գործիչները, քիչ են արտահայտում, բայց արտահայտում են։ Իրենք պետք է կամնաս լինեին կառավարության շենքի դեմ, իրենք պետք է կամնաս լինեին մշակույթի համաձայն ԿԳՄՍ նախարարության շենքի դեմ և թույլ չտային։ Ուղղակի այնքան որ կարծիքներ ասել, կոմենտներով խոսելը դա սխալ է։ Եթե ուզում են պայքարեն, թող պայքարեն մինչև վերջ։ Դուք ճիշտ եք, դուք միանգամայն ճիշտ եք, բայց մեր հասարակությունը, ես արդեն քանի տարի է համոզվում եմ, որ շատ անջատված են մեկը մյուսից, այսինքն դեռ մենք գտնվում ենք, չունենք այն հասարակական գիտակցությունը, որ կարելի է պայքարել մեկ ուրիշի համար, որովհետև դա նաև մեր պայքարն է, դա վաղվա մեր պայքարն է լինելու։ Այ ինչպես հասկանանք, հայրենիք են կորցնում, նրանք լռում են, թատրոն են կորցնում, նրանք լռում են, բայց ինչի համար է, մտավորականը ինչի համար է։ Նրանց լռեցնում են, ասեմ ձեզ, չեն լռում, մտավորականը ինչու որոշ մարդկանց չեն կարողանում լռեցնել, եթե լռեցնում են։
Որոշ մարդիկ արտահայտում են իրենց կարծիքները, ճիշտ է, եղան դեպքեր, որ ներկայացումներ փակեցին, արգելեցին, այսպիսի դեպքեր էլ եղան, բայց ասեցին մարդիկ, չէ։ Այո, այո, ես ամենևին դեմ չեմ եւ նաեւ անցյալ հաղորդումներից մեկի ժամանակ ես շեշտեցի, որ թատրոն պետության իրավունք չունի ներկայացում արգելելու, դա շեշտում է պետության թուլությունը։ Վախ։ Հիմա էլ թատրոն են ուզում միավորեն։ Եվ թատրոն են ուզում միավորեն, բայց նորից եմ կրկնում, մարդիկ, որոնք սկզբունքային են, մարդիկ, որոնք իրավունք են վերապահում իրենց արտահայտվելու առանց վախենալու, կան այդպիսի մարդիկ, քիչ են, կան, քիչ են։ Միշտ էլ քիչ են եղել այդպիսի մարդիկ, հավատացնում ձեզ, միշտ էլ քիչ են եղել, շատ լավը շատ չի լինում։ Իսկ քանդելուց ինչու են այդքան շատ 2018 թվականին։ Քանդել էին միջալս 18 թվականից չի սկսվել, սկսվել է 91 թվականից։ 90-30 տարի, հա, 91 թվականից դրեցին սկիզբը, լավ քանդեցին։ Բայց 2018 թվականին տապանաքարը արդեն դրեցին։ Շատ գեղեցիկ կերպով դա արդեն ավարտին հասցրեցին, իմ միջալոց ասեմ ձեզ, որ այստեղ երկու ստեկ մեղք կա, և ներթատերական ոլորտի, եթե թատրոնից ենք խոսում, և պետության։ Երկուսն է արեցին իրենց սեր գործը, պետությունը դրեց մարդկանց այնպիսի վիճակի մեջ, որ մարդիկ ստիպված էին վերածելու իրենց մասնագիտությունը կապիկության, և առայսօր շարունակում է այդ մտածողությունը, որ դերասանը կապիկ է, էլի ոչ, պետք է կարողանաք արժեքավորել, և դերասանի մասնագիտությունը, ազնվակույն մասնագիտությունը, պարզապես 30 տարիների ընթացքում այնքան նսմացրեցին թատրոն ասած հասկացողությունը և դերասան ասած հասկացողությունը, դե թատրոն այն վայրն է, որտեղ այս մարդիկ կապիկություն են անում, իրենց համար սա է թատրոն, այս է ցավալին, այսօրվա իշխանությունը էլ պիսա մտածում, դե թատրոն այլ ինչ է կանում, որ հասցրել են դրան, 91 թվականից սկսած հասցրել են դրան, ժամանակին ազել ներողություն միգուցե շեղվում են, երբ Հրաչյա Ներսիսյան անցնում էր փողոցով, մարդիկ 50 մետրից են կողմ նայում էին, ասում են Հրաչյա Ներսիսյան, որևէ մեկը չէր համարձակ գալ ասել քուլտուրը նկարվեմ ձեզ հետ։ Դուք հասկանում եք, հասկանում եք, ես ակնածանքը մի անձի նկատմամբ, որը դերասան է, որը ուրիշ աշխարհից է, որը այլ իմաստություններ ունի։ Հիմա խնդրեմ համեմատեք այսօրվա դերասանի վիճակը այն ժամանակվա, երբ որ կար գնահատական մշակույթի, թատրոնի, արվեստի, որովհետև այն ժամանակ մեր մշակույթը, մեր պետության թեկուզ և խորհրդային միության սահմաններում մեր պետության ռազմավարական մեծ նշանակություն ուներ։ Իսկ հիմա այդ առելի գանձը չգիտեն ուր մտցան են, չեն հասկանում, սա ինչ է, ինչ անենք, լավ, պապուասին տվել են մի հատ գեներատոր, և ասում են, սա քեզ հոսանքել կտա, տաք ջուրեր կտա, կրակել կտա, բոլոր բաղադրիչներն էլ կան, օգտագործի, և պապուասը չգիտի, որ ոնց օգտագործի, իրան շատ հետաքրքիր է, միայն այն փայլուն ֆոտոյլը մենք, որը կարող ենք ջարդել ու վզնոց սարքել, մենք գտնում ենք այս վիճակում, նորից եմ կրկնում, աներևակայելի անհարմար եմ զգում այսօր այս պահին խոսել այս թեմայով, քանի դեռ կրակոցներ են, քանի դեռ երիտասարդներ են զոհվում, քանի դեռ ես չեմ կարողանում կենտրոնանալ, ես ուզում եմ գնալ այնտեղ, ես չեմ կարող հանգիստ նստել, հասկանում եք, միգուցե իմ նախնիներն են խոսում իմ մեջ, որ անմիջապես ցանկություն առաջանում գնալ, միգուցե, բայց նաև չեմ կարող թողնել այս վիճակում, այս անարդար վիճակում, որտեղ սա համարում եմ անարդարություն։ Իսկ այդ անարդարության մեղավորը ով է, մենք ենք, թե բոլորս, հարավորությունը, բոլորս, ամեն մեկը ունեն իր մեղքը, ամեն մեկը ունի, մենք չսովորեցինք պետություն կառուցել, իսկ պետությունը ունի շատ-շատ բաղադրիչներ, ամենակարևորագույն բաղադրիչը դա գիտությունն է, որը մենք կործանեցինք 91 թվականից սկսած։ Եթե մենք կարողանայինք այդ զենքերը արտադրենք, մեր չփակեին մեր գիտության ինստիտուտներ, ինչու՞մն է խոսքը։ Հասկանում եք, ինչ մի հատ մեծ ողբերգություն տեղ ունեցա, որ մենք չենք գիտակցում։ Ես միայն մի օրինակ կվերցնեմ, Նաիրիտը, երբ որ փակեցին, ամենամեծ գիգանտ ձեռնարկությունն էր ամբողջ Ասիայում, Եվրասիայում, միայն Ռուսաստանում էր ևս մեկ հատ, Նաիրիտը, մեր Հայաստանը աշխատացնում էր 200 ձեռնարկություն, միայն Նաիրիտը, Նաիրիտի շնորհիվ կառուցվեց մետրոն, Նաիրիտը ֆինանսավորում էր բազմաթիվ այլ նախագծեր, միայն Նաիրիտի մասին եմ խոսում, Նաիրիտի արտադրանքը ամբողջ Եվրասիայով տարածվում էր,
Ինչու փակեցիք Նայիրիտը? Դե թշնամական վերաբերմունք հենց ներսից է գալիս, ինչը Թուրքին ասում ենք թշնամի, բայց մեր ներսում էլ։ Ո՞վ ինչ եք ասում, Թուրքը խելոք պուպուշը, համեմատած մեր ներքին Թուրքի հետ։ Թուրքի ինչ է, Թուրքը գիտես բացահայտ ինքը Թուրքը, իր բոլոր ծրագրերը գիտենք մենք, ինչ քայլերը գիտենք, բայց մեր ներքին թուրքերի քայլերը մենք չգիտենք։ Տեսեք, թատրոնը ազգային է, ազգայինական է, մշակույթին ավելի մոտ թատրոնով է երևում, չէ, մեր դեմքը։ Եվ թատրոնով, եւ երաժշտությամբ, եւ գրականությամբ։ Չէ, գրականությամբ արտասահմանյան գրականություն կո երաժշտություն, իսկ մեր թատրոնով, երբ որ արդեն վերասանը արդեն սկսում է խաղալ, արդեն իր մենտալիտետը ինքը չի կարող ֆրանսիացու նման խաղալ, արդեն երևում է իր դերպարը, ես դա եմ նկատի ունեմ։ Հա, մեր մշակույթը լավն է, մեր մշակույթով աշխարհին կարող են զարվածնել, բայց վերասանը երբ որ խաղում է, չի կարող ֆրանսիացու նման, արդեն երբ որ նայում են մեզ բեմում, չէ՞, արդեն հայեցի է խաղում, այ դրանով ենք մենք իսկ դա վերաբերմունք կամ մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, երբ որ միավորեցի դրանով էին ուզում ասել, որ էկոնոմիային անում այդպիսի բաների շուրջ։ Չէ, էկոնոմիայի խնդիր չկա իհարկե, եւ ես կարծում եմ, որ ժամանակն է պարզապես միացթափվենք, մեր լրջանանք, պաուզա տանք, վերջանա այս լարվածությունը, որը կա մեր երկրի գլխին կախված։ Եվ լարվածությունը սահմանն է, հետո լարվածությունը մենք ենք ստեղծում, չէ՞, մեր հանդեպ։ Դե հա, իհարկե, դրա համար եմ ես կոչանում, մի հատ գիտացեք ինչ եք անում մարդիկ, նախարարություն, կառավարություն, իշխանություն, վերջացրեք ես ձեր թղթաբանությունը, որ ինչ-որ մեկը ծանոթով ինչ-որ նամակ է բերել կառավարություն, որ իրեն տարածքի հարկավոր, այս նամակը հանձնարարական է։ Հա, լուրեր էին պտտվում, որ շենքը ուզում են վաճառել, այդպիսի լուրեր համացանցում պտտվում են։ Այո, կա, եւ ես էլ եմ ճիշտ ասած հակված դրան, որպես վարկած ենթադրություն, որ այո, ինչու՞ չէ, ամբողջ գործընթացը կգնա, կտրամադրեն սիմֆոնիկ նվագախմբի շենքը, բայց քանի որ շենքը ամենևիջի համապատասխանում սիմֆոնիկ նվագախմբի տեխնիկական պայմաններին, ոչ որպես փորձատեղի, ոչ որպես համերգասրահ, իմիջալուց հանձնում են որպես փորձատեղի, ընդամենը 2-3 ժամ պետք է փորձել, չի համապատասխանում։ Պետությունը քաշինություններ կան, չեն կարողանում սիմֆոնիկ նվագախմբի բազմաթիվ անդամներ ասված է եւ նախարարին եւ փոխնախարարին, բարեկամներս, Երևանում շատ շատ շինություններ կան համապատասխան ձեր տիրապետության տակ գտնվող, մի քիչ շարժեք ձեզ, գտեք մեկ ուրիշ, հաստատ կան, հաստատ, բայց չէ, մոլերանդորեն շարունակում են այս գործընթացը առանց հաշվի առնելու որևէ դրամաբանական հաստակ արգումենտ, բայց էլ եմ ասում, ես միևնույն է չեմ կորցնում հույսս, որ չի լինելու դա, չի լինելու, որտեղ շատ արտարոցել լուծումը, երկու թատրոններ միավորել իրար, ավելի ոչնչացնել մեկը եւ ամբողջ անձնակազմը տեղափոխել Պարոնյանի թատրոն, սա իրատեսական չէ, այստեղ բազմաթիվ խախտումներ կան, եւ մասնագիտական խախտումներ կան, եւ բարոյական խախտումներ կան, հասկանում եք, մյուս թատրոնը դուք գցում եք ճգնաժամի մեջ, մեր թատրոնը վերացնում եք, մյուս թատրոնը գցում եք ճգնաժամի մեջ, որը երևի շատ երկար ժամանակ պետք կլինի, որպեսզի կարողանա դուրս գալ այդ ճգնաժամից։ Առանց այն դերասանը չնչին աշխատավարձ է ստանում, եւ կլինեն մարդիկ, որոնք կկրճատվեն այդ։ Անշուշտ։ Եվ ո՞նց են ապրելու այդ մարդիկ, մտածում են։ Ոչ, մարդու մասին ո՞վ է մտածում, ներեցեք, ո՞վ է մտածում դերասանի մասին, ռեժիսորի մասին, ոչ։ Իրենք պարզապես այս ամենը չին նայում, որպես միավորներ։ Այս միավորը կարելի է միացնել, այս միավորին այն միավորը կստանա տարածություն, որովհետև մենք ուզում ենք, որ այդ միավորը ստանա տարածություն այդտեղ, որից հետո այդ միավորին մենք ասենք, լավ գնա կամ ինքը կգնա, այս տարածությունը կազատվի եւ մենք կարող ենք տնորինել ոնց ուզում ենք, վաճառել, փոխել, անցնել, հազարում մի բան։ Բուշայի հոգեբանությամբ այո շարժվելը, առաջնորդվելը նյութը լինի, սա ինն է, սա վերցնենք, սատան մաս անենք, բաժանենք, այն շուրա, սա ինձ, սա քեզ, այո, սա ինձ, սա քեզ, սա դարքը շատ է, առաջնորդվելով հանդում ենք մեր երկիրը, նյութական շահչ ասեմ, մտածելակերպով առաջնորդվելը երկիրը կտանի կործանման, պետական այրը իրավունք չունի գաղափար չունենա մշակույթից, արվեստից եւ միայն խոսի պետական շահերի եւ նյութական շահերից, ոչ, նյութականը իր տեղն ունի, բայց չմոռանաք, նյութականը գնահատելու զարգացնելու համար պիտի ունենաս հոգեկան զարգացում, պիտի ունես կատարելու գործված ուղեղ, դա
միայն լինում է մշակույթի հետ հարաբերվելուց, հաղորդակցվելուց, արվեստի հետ հաղորդակցվելուց։ Սա շղթայական կապ է, հասկանում եք, մենք շղթայական կապը կտրում ենք, մշակույթը շպրտում ենք ենքում և մեր ժողովրդին հասարակությանը դարձնում ենք պապոլաս։ Կեր, նայի մեր շորումները, նայի մեր պրոպագանդան, այո, դրանով հագեցի և ասա, որ մենք ճիշտ ենք, վաղը չեմ, իսկ դու չես ունենա երկիր, ոչինչ, բայց փոխարենը դու կուշտ ես։ Դե, ասում են ապագա կա։ Հա, ապագա կա, բայց որտեղ ապագա, ներեցեք, ապագա աշխարհում կա իհարկե։ Դուք խնդրում եմ նշեք, հա, որտեղ կա այդ ապագան, մեր երկրում։ Մեր երկրում ընդհանրապես ապագա կա։ Մենք ժողովրդով ընտրեցինք ապագա կա։ Այո, մենք ասացինք ապագա կա, բայց մենք չկոնկրետացրեցինք որտեղ կա այդ ապագան։ Ասենք, ցույց տվեք ինձ տեղը, հա, այդ ապագայի։ Այդ դեպքում կարող էին հարցեր առաջանալ, հարցներ։ Այո, իմ հարցը դա է, ասեք, որտեղ է այդ ապագան, ես գնամ։ Ապագան, որտեղ է այստեղ, ես այդ ապագան այսօր ես դեռ չեմ տեսնում։ Հասկա, ես դեռ չեմ, եթե դուք ձեր ապագան սկսում եք, ներեսեք, մենք կարճում ենք այս բառից, այդ լոզունգներից, որովհետև շատ լոզունգներ ասով կան, ինքս էլ որևէ կուսակցության չեմ հարում ամենևին, ես ազատ մարդ եմ, ես հայ եմ։ Չէ, երբ որ ընտրում ենք ապագական, երբ հետո ապագայից հետո փակվում են, միավորում են թատրոններ, միավորել ասելով արդեն հասկանալի է, որ կեսից ավելին պետք է անգործ մնա։ Դա է ապագան։ Դա է մեր ապագան, ես դրա համար եմ։ Եվ կա այդ ապագան, հասկանում եք։ Մեզ ցույց տվեցին, ասել, այս է ձեր ապագան է։ Մենք ոչ ասացի, չկա ապագան։ Կա ապագա, ես հա ձեր ապագան։ Ինչ նորմալ է, տրամաբանական է ամեն ինչ։ Դերասան, հիմա եթե միավորում են, այնտեղ կան ոչ միայն դերասաններ, կան երաժիշտներ, կան այդ բազմաթիվ տեխնիկական աշխատողներ կան, այո, մեր ամբողջ, մեր ամբողջ թատրոնը։ Իրանք բոլորը հոչ են գնալու միանա, Պարոնյան թատրոնը։ Մեր ամբողջ կազմված թատրոնը 65 հոգի, բնականաբար տեխնիկական կազմը կկրճատվի միանշանակ, կմնան 25 հոգի ստեղծագործական կազմ դերասաններով հանդերձ, որոնք կգնան Պարոնյան թատրոն, այսինքն ծրագրված է, այդպես չեմ ասում, կգնան, և կսկսվի այստեղ խայտառակ քաոսը, որը պատրաստեց նախարարությունը մեզ համար, քաոս են պատրաստում, հասկանում եք, իրենք սիրում են քաոս պատրաստել, այդ պղտոր ջրերի մեջ ձկներ որսալ և բան, ինչպես հիմա են անում, պղտրում են ամեն ինչը, որպես ինչ-որ բաներ սարքել, ախր ցավները տանեն, ներեցեք ես խոսելակերպի համար։ Ձեր այս ժամանակն է, որ դուք սկսել եք թատրոնների մասին այսպես բան, հանգիստ թվել, հողեր են հանձնել, հողեր եք հանձնել, երկիր եք տվել մի ամբողջ, տերի մաստված, գիտեք ինչ, ես եկել եմ, մշտի եկել ու վաղոց եմ մետես դրակացուն էր, որ լրներում է, իմ կուսակցություն իմ զենքն է, իմ զենքը, որը ետ ես գիշերներ եմ անսկացրել անտարով, ետ եմ միակ ինքն է ինձ պաշտպանել։ Գիտեք ինչն է, հիմա ես նայդուկում եմ կողքից, եվ ցավալի է, որ մարդը, որ գնացել է զենքով պաշտպանել է մեզ, թատրոն, որ այդքան օգնություններ է տրամադրել, ճիշտ է, դա անում ենք ամենքս մեր համար, բայց պետությունը այդ նույն մարդուն սրկում է։ Ես որևէ պահանջ չունեմ։ Դուք չեք պահանջում, բայց կողքից այդպես է։ Ոչ, ոչ, բացած ինչ ուզում եք, դա իմ որոշումն է եղել, ես որպես հայ չեմ։ Հա, դու ձեր որոշումն է եղել։ Ես որևէ պահանջ չունեմ, տերը մասին չի մասին։ Թատրոնի մասին է խոսքը։ Ես թատրոնի որպես գլխավոր ռեժիսոր պարտավոր եմ, այո, պարտավոր եմ այսօր կանգնել իմ թատրոնի պաշտպանության առաջ եւ ասել, ոչ, դուք ճիշտ չեք, դուք սխալ եք եւ ես մինչեւ վերջ պայքարելու եմ։ Ես որպես անձ, որպես ստեղծագործող, որպես հայ, որպես քաղաքացի, թույլ չեմ տա։ Այո, սա ասում եմ բացել, թույլ չեմ տա, որովհետև ես ունեմ ճշմարտություն, օբյեկտիվ ճշմարտություն և հիմնավորած ճշմարտություն, ձեր ճշմարտությունը հորինված է։ Հասկանում եք, սպիտակ թելերը երևում են, ոնց եք կարել, ինչի համար եք սա անում։ Մի արեք դա, ես եւս մեկ անգամ խնդրում եմ ձեզ, ուշքի եկեք, մի արեք նման բան, որովհետև սրանով դուք ոչ թե թատրոնն եք վնասում, ոչ թե երկու թատրոն եք միացնում, դրանք մանր բաներ են, սրանով շրջխորքային առումով քանդում եք, մի հատ մեծ հասկացողություն, որը կոչվում է մշակույթ, մի քանդեք դա։ Միգուցե իրենք չեն հասկանում, որ քանդում են մշակույթը իրենք։ Դե իրենց բացատրոցով իրենք բարելավում են մեր վիճակը և մեզ օգնության ձեռք են մեկնում և փրկում են մեզ։ Անցյալ տարի ամռանել էին բարելավում մեր մշակույթը, ահագին բարեփոխումներ բերել վիճակերտավորի մայր թատրոնների բարեփոխումները։ Հա, հա, դե մա, դե մայրակ կեց են մտածում ես,
բացի չհամաձայնվելուց ուրիշ բան չեմ կան, որում չհամաձայնվելով ես բերում եմ փաստարկներ, ես բերում եմ հիմնավորումներ, եւ սա կապրիզ չի, սա կամակորություն չի, սա հիմնավորված խոսակցությունը, բարեկամներս, նորից եմ կրկնում։ Եթե ունեք նման մտածելություն, հավաքեք մասնագետների, խորհրդակցեք, եկեք եզրակացության եւ դրեք իմ առջեւ հիմնավորված եզրակացություն մասնագետների եւ քննարկման։ Ես ասեմ, այո, դուք ճիշտ եք։ Իսկ ինչ վերջին անգամ երբ եք դիմել իրենց այս բանը։ Երկու շաբաթ առաջ մենք հանդիպել ենք նախարարի հետ, դրանից առաջ փոխնախարարի հետ հանդիպում ունեցա, հետո նախարարի հետ, թատրոնի 3 հոգով անձնակազմով։ Ինչ ասաց։ Գիտեք ինչ, շեշտադրումը, որը դրված էր այդ մեր շատ անմիջական խոսակցության մեջ, որտեղ երկու դեպքում էլ մտոնորդը բավական ազատ էր եւ անմիջական եւ արտահայտվում էին, ես արտահայտեցի ինքս կարծիքը, որ ի վերջո այս գործընթացի ավարտը շենքը վաճառելն է, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, իմ ենթադրությունները հեռու չեն իմ կարծիքով ճշմարտությունից, իրենք ասացին, որ ինչ չեք ասում, ինչ, ոյ չէ, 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 լավ էլի, ինչ չէ ասում, չէ, եվ գործընթացը արդեն որոշված է լավել է, էլ մի բան ավեք էլ է, լեն, ոստես բացատրում, որոշված է արդեն, վերջացած է, եվ իմ հարցին, որ նախարարի, իմ իճանը շատ լավ մարդ, ամիջականով, իմ հարցին, որ պարոն նախարար, լավ, հասկացանք, այլ ընտրակ չենք է տոնում դուք, ամեն ինչ որոշված։ Նախարարներ թե փոխնախարարներ։ Երկուսն էլ կա, երկուսն էլ։ Եթե, ասում չէ, դա եթե չի ասում, իրը, տեսականորեն ենք պատկերացնում, եթե չի ստացվում, եթե թատրոնը մնում է իր տեղում, այդ դեպքում ինչ է կանում, բայց ախնես բան չի լինի, դա խնդրում եմ ձեզ մի օրը դրեք մի կողմ։ Անգամ եթե այդ դեպքում ինչ կլինի, մարդը մտածած է, այդ դեպքում ես քեզ անձամբ քեզ մաղարիչ կանեմ։ Այդ դա ասում եմ, որ իրենք կարող է ցանկանում են, իրենց կա վերևից հրաման, միգուցե պետք է դա այդպես լինի։ Գիտեք ինչ, հանձնարարական կա վերևից, իհարկե, հանձնարարական հրաման կա վերևից։ Քննեք այս հարկը, տվեք լուծում, բայց նորից եմ կրկնում, բազմաթիվ լուծում ունի այդ հարցը։ Իրենց ասվել է երևի վերևից, որ պետք է փակվի եւ վերջ։ Կարող է, կարող է վերևից ասել են, մեկը կա ստվերում, որը ուզում է այդ տարածքը ունենա, տվեք սկզբից սիմֆոնիկին, որը ժամանակ սիմֆոնիկը այնտեղ բաներ կան, հետո կասի մեզ հարմար չի, կգտնեք սիմֆոնիկին ուրիշ տարածք, այս տարածքը կազատեք, ոչ մի անգամից վաճառել, այլ ինչու ես մտավախություն եկել ինձ մոտ։ Ես անցել հարցազրույցներ, ասացի, որ տառապանքս փորձ ունի, ես տեսել եմ ինչպես է վաճառվել Փոսի թատրոնը։ Գոյ թատրոնն էլ չէ, այդպես միավորվեց, ինչ որ պատմություններ եղավ Գոյ թատրոնի հետ։ Հետո միավորվեցին, բայց ես 99 թվականին հեռացվեցի աշխատանքից որպես տնօրեն եւ գեղարվեստական ղեկավար Փոսի թատրոնի, Շարլյանի թեթև ձեռքով եւ հավաքված ժողովով, որովհետեւ Շարլյանը մենակ չէր կարող ինքը հավաքել սփան նախարարությունում ժողով, ընդրում ակնառու մարդիկ էլ կային, հիմա էլ շատ ակնառու են իրենք, բայց իրենք որոշում կայացնեցին ինձ հեռացնել, որովհետև ես չէի ենթարկվել հրամանին նոր տնօրեն նշանակելու, քանի որ բաց այդ օրեն գիտեր, որ տնօրենին նշանակել են թատրոնը վաճառելու համար։ Ես հեռացվեցի աշխատանքից, չնայած իմ բողոքներին, չնայած իմ բաց այդ խոսքերին, որ թատրոնը վաճառվելու որևէ մեկը թատերական ասպարեզից չկանգնեց իմ կողքին, եւ 2 տարի հետո թատրոնը վաճառվեց, թատրոնը դրավ խաշանաց, կորավ։ Դրա համար հիմա ես նվեր մնացականին անցնակամ ասում, իմ աչքը վախեցած է, տառապանքս փորձ ունի, դրա համար ես անմիջապես առաջին միտքը, որ կա, ուզում եմ տարածքը վաճառել, ու համոզեք ինձ, որ ես սխալ եմ, համոզեք, բայց ես չեմ համոզի, որովհետև ես արդեն անցել եմ դա, այդ մի ուղին ես անցել եմ, երբ իմ աչքի առաջ, ընդ որում նորից եմ կրկնում, այն ժամանակ միգուցե մարդիկ վախեցած էին, չգիտեմ, թատերական ասպարեզի ներկայացուցիչները, որևէ մեկը չկանգնեց այդ թատրոնի կողքին, ոչ իմ կողքին, չէ, թատրոնի կողքին, որ վաճառում են բարեկամներ, ես գոռում էի դրա մասին,
հերացնելուց հետո էլ ինձ հերացրեցին, որովհետև ես բացահայտել եմ նախարարին, դուք ուզում եք վաճառել այս թատրոնը։ Դե դա է ասում սկզբից, որ ասում են, եթե մշակույթը հավաքվի, եթե թատրոնի դերասանները, ռեժիսորները բոլորը հավաքվեն կառավարության շենքի դիմաց, ինչ որ բան կարող է լուծում ստանալ։ Հնարավոր է դա էլ լինի։ Բայց լռում են իրենք, հա խոսում են մի քանի հոգի։ Հնարավոր է դա էլ լինի, հնարավոր է հավաքել լինի, հնարավոր է մենք ցույցի եմ դուրս գանք, այսինքն դա բացառված չի, եւ մեզ կմիանան, ես հավատացած եմ։ Դե վաղուց պետք է ցույցի դուրս եկած լինեին, ոչ թե երկու-երեք շաբաթ հետո։ Չեմ կարծում, որ ամեն ինչ ունի իր ժամանակը, որովհետեւ մենք որպես քաղաքակիրթ, որովհետև ես ինձ թատրոնը եւ ես համարում եմ քաղաքակիրթ մարդ, մոտենում ենք էտապներով աստիճանաբար եւ հնա այս ընթացքում ես միշտ հնարավորություն եմ տվել իրենց մոտ։ Բայց նման վարմունքի հետ քաղաքակիրթ վերաբերմունքը կանցնի։ Կարծում եմ այո, որովհետեւ երբ որ քաղաքակիրթ վերաբերմունք ես ցույց տալիս, նաեւ մտածում ես հետագա քայլերի մասին, դու հնարավորություն ունես անալիզի ենթարկելու բոլոր ուղղություններով եւ օգտագործելով ռեսուրսներ աստիճանաբար չափաբաժնով, ամբողջությամբ չի կարելի զինանոցը դատարկել։ Պատերազմի ժամանակ մեզ ասում են հրամանատարները, պահեք երկու-երեք հոգի, որոնք փամփուշտ պիտի լցնեն բանի մեջ, փամփուշտակալի մեջ, անպայման, այլապես զինվորը անմիջապես գրակումը ուել փամփուշտ չունի, իսկ ժամանակ չունի նա լցնելու, դրա համար մի քանի հոգի պիտի անընդհատ սպասարկեն։ Հիմա եթե մենք մեր ամբողջ ռեսուրսները միանգամից տանք, մենք էլ փամփուշտ չենք ունենա գրակելու, դրա համար պետք է չափաբաժնով մենք աստիճանաբար գնում ենք, ճանապարհը գծված է արդեն եւ մտածված է տարբեր ուղություններով պատասխաններ տալ ըստ իրադրության արդեն։ Ձեր գործերին հաջողություն, ծածված որ մշակույթի գործիչները ավելանան, ձեր կողքին կանգնեն։ Ես ուզում եմ մեր հայրենիքին հաջողություն։ Մեր հայրենիքին իհարկե խաղաղություն։ Այս պատերազմական վիճակում թատրոնի կռիվը արդեն ծիծաղելի է։ Արդեն աբսուրդ է, չի կարելի, հասկանում եք, չի կարելի, թողեք հանգիստ, թողեք թող մի հատ ամեն ինչ խաղաղուի նոր։ Ես ուզում եմ, որ մենք հզոր երկրում ապրենք։ Ես այդ ժամանակ համաձայն եմ 100 հատ թատրոն զոհաբերել, խնդրեմ, եթե սա անունը հանուն իմ երկրի հզորացման։ Եթե անում եմ։ Կարևոր խնդիրներ ունենք մենք, կարևոր, շատ կարևոր։ Ես այսօր ուզում եմ լինել։ Գերիների հարց կա։ Այո։ Բայց մենք թատրոն ենք, շատ հարցեր կան, հասկանում եք, բայց մենք ընկել ենք այսօր խոսում ենք թատրոնից եւ մյուս թատրոնի սիմֆոնիկ նվագախումբից։ Իսկ լրջացեք։ Այս սիմֆոնիկ նվագախումբը ինչու է լուր։ Դե իսկ ինչու պիտի խոսի սիմֆոնիկ նվագախումբը։ Ինքը հայտը ներկայացրել է քաշվելու մի կողմ։ Դե համար չի տարածք, ահագին ծախսեր են, չէ՞, պետք է դպորտերի համար։ Այո, պետությունը կանի այդ ծախսերը, ինչի մասն է խոսքը։ Դե եթե պետությունը կարող է այդ ծախսերը անել, դե ստեղ ամբողջ աբսուրդը, որևէ անհատ չի գա իր փողերենի պետական շինության մեջ, հասկանում եք։ Որևէ մեկը չի գա, պետությունը պիտի անի, որից հետո պետությունը ավելոր ծախսեր անելուց հետո սիմֆոնիկ նորից կգնա այդ տեղից։ Այս ամենի հանգուցալուծումը ինչպես է տեսնում։ Հանգուցալուծումը տեսնում եմ, որ ի վերջո կառավարությունն է մշակույթի նախարարությունը, այսինքն ԿԳՄՍ նախարարությունը հետ կկանգնի այս քայլից։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Ձեզ շնորհակալություն։